Ապրիլի 1-ից Ուկրաինան 1000 խորանարդ մետր ռուսական գազի դիմաց նախկին շուրջ 268 դոլարի փոխարեն կվճարի մոտ 385 դոլար։ Վեստի փոխանցման պատճառն այն է, որ Ուկրաինան չի մարել 2013 թվականին սպառած գազի պարտքը։ Գազպրոմի նախագահ Ալեքսեյ Միլերը հայտարարել է, որ գազի դեկտեմբերյան սեղշն այլևս չի կիրառվելու։ Նա նաև նշել է, որ Կիևը Գազպրոմին ավելի քան 1 միլիարդ 700 միլիոն դոլար է պարտք։